bam bat mi mai sim kyan kiz ai sim kyan kiz molor vats hi astavats amen inchiz inchi hamar ashkhar yekan kortsrelem yes im sera kortsrelem amen inch inch hemekh kas inchi hamar Խնդրում եմ քեզ Տեր Աստված Աղաչում եմ իջարարեք բուժեք այս իմ ծավերը Ինչի համար այսպես եղավ Որն եմ եղկած Տեր Աստված Ինչի համար աշխարհ եկավ Որն եմ եղկած Տեր Աստված Աղաչում եմ իջարարեք, բուժեք այս իմ ծավերը, ինչի համար այսպես եղավ, որն եմ եղկած Տեր Աստված, ինչի համար աշխարհ եկավ, որն եմ եղկած Տերից դու ասա. Կարուններս դուր գնացի, ցուրձը մեռը շուտ եկավ, ինչ եմ եղկած ինչի համար, խնդրում եմ քեզ Տեր Աստված, ախ օգնել եմ սրտիս ցավից, օգնել այս փուճ աշխարհից, ինչ եմ եղկած ինչի համար. Խնդրում եմ քեզ Տեր Աստված Աղաչում եմ իջարարեք բուժեք այս իմ ծավերը ինչի համար այսպես եղավ որն եմ եղկած Տեր Աստված ինչի համար աշխարհ եկավ որն եմ եղկած Տեր Աստված դու ասա Սիմ ծավերը ինչի համար այսպես եղավ որն եմ եղկած Տեր Աստված ինչի համար աշխարհ եկավ որն եմ եղկած Տերից